Մեծարգող Տիկին Հակոբյան, հարգելի ներկաներ, հարգելի կոլեգաներ, կարելի ասել, կրթաթուշակառուներ, ովքեր շուտով պետք է մեկնեն արտասահման սովորելու ու իրենց կյանքի մի կարևոր էտապը այնտեղ անցկացնելու, ես ուրախ եմ ձեզ բոլորիդ ողջունելու, ես չգիտեմ ինչ են հենց ինձ ընտրել բոլորի միջից, որովհետև իմ պատմությունը, եթե ասեք, շատ հաջող պատմություն է, ես երբեք success story չեմ ասում, նույնիսկ հակառակը, որովհետև ես 8 երկար տարիներ պայքարել եմ Oxford գնալու համար, ու հետադարձ նայելիս ես զարմանում եմ, ոնց կարելի էր այդքան համառ լինել մի նպատակի հասնելու համար, բայց շատ հպարտությամբ սարձանագրում հետադարձ այդ ամենը. Ես 2018 թվականին վերջապես հնարավորություն ունեցա Օքսֆորդում սովորելու, նաև իմ քայլի հիմնադրամի շնորհիվ իմ ամբողջ մնալու վարձը, կարելի ասել, այնտենց roughly speaking, տրամադրվեց իմ քայլի հիմնադրամը, ու կարող եմ ասել, որ նույնիսկ Օքսֆորդում իմ հետ սովորող շատ ուսանողներ տարբեր երկրներից զարմանքով էին դանշում, որովհետև շատ քչերը կային, ովքեր կառավարության ու երկրի իշխանությունների կողմից էին իրենց կրթաթոշակը ստացել, շատերը վճարում էին հատկապես զարգացած երկրներից ուղղակի իրենց ընտանիքի բյուջեի հաշվին, շատերը ինչ-որ այլ կրթական հիմնադրամներից, եւ դրանք զարմանքով նշում էին, ասենք, դու իսկապես անձամբ ծանոթ ես, ասենք, երկրի վարչապետի կնոջը եւ այլ, ասենք, իրենց համար դա շատ ավելի անհասանելի է, ուտեղ ես գիտակցեցի եւս մի կարեւոր բան, որ իսկապես Հայաստանը դրական առումով մի փոքր ընտանիք է, ու այդ զգացողությունը տալիս է նաև ինչ-որ չափով հոգատարություն մեր երկրի նկատմամբ։ Մի այսպես հետաքրքիր մանրուկ ասեմ, ես գրախանութներով ման գալիս, մի հետաքրքիր գիրք հանդիպեցի, How to build a more equal and just society, ու ես մտածեցի, որ դա թերևս վարչապետի համար շատ լավ նվեր կլինի, ու նորից մարդիկ զարմացել են, ասում են, ինչ դու վարչապետի համար նվեր ես ասում, ես ասում եմ, որ ի վերջո դա բոլորիս խնդիրն է, ու մենք կամ բոլորս կկառուցենք ավելի լավ հասարակություն, կամ բոլորս կդառնանք ավելի վատ հասարակության, ավելի վատ անդամներ։ Ինչը տարիս նաև դրսում սովորել է, դու հասկանում ես, որ Հայաստանը շատ առումներով ավելի լավն է, այսինքն դու հասկանում ես, որ շատ խնդիրներ, ոնց որ օրինակ Անգլիայում տարածված անտունությունը, այսինքն homeless մարդիկ, որոնք շատ են, ուղղակի փողոցներում քնում են, քո երկում չկա, ու դու ուրախանում ես այդ հանգամանքից, մասսական հարբեցողության մշակույթը, որ կա այդ երկրում, եւ այլ տարբեր նեգատիվ երևույթներ, մասսական թմրանյութերի օգտագործում եւ այլն, չկան քո երկրում, ու դու հասկանում ու վերագնահատում ես քո երկիրը։ Ազգականի վերաբերյալ, իմ ընկերներից մեկը, ով հիմա պատգամավոր է ու նույնպես Օքսֆորդում է սովորել, ինձ ասաց, դու կգնաս Օքսֆորդ, դու կտենաս, որ դու միակ խելացին չես։ Շատ հետաքրքիր զգացողություն է, որ նստում ես մի 15 հոգանոց կամ 20 հոգանոց կուրսում ու տեսնում ես, որ գուցե քո սուբյեկտիվ ընկալմամբ բոլորը ինչ-որ բան քեզնից շատ գիտեն, ու մտածում ես, այսքան խելացի մարդը որտեղից է հայտնվել մի տեղում, ու բոլորը ունեն իրենց կյանքի հետաքրքիր պատմությունները, դու շարունակում ես քաղել այդ ամենը, շատ լայն մեծ կյանքի փորձ է ընդհանուր, բացի դրանից սովորում ես նաև ինքնուրույն ապրելու տարբեր երևույթների, որոնք հետագայում քեզ կյանքում պետք են գալիս։ Խոսելով ապագայի մասին, ես ինքս վերադառնալուց հետո երևի մի 6-7 տարբեր գերատեսչություններից ու հաստատություններից աշխատանքի առաջարկ եմ ստացել, այսինքն ես կարող եմ ասել, որ ինչ-որ չափով ես գնահատված եմ զգում, այսինքն ասել, որ դու գնացիր, սովորեցիր, լավագույն տեղից մեկում ու վերադարձար ու մնացիր ուղղակի հենց այնպես աննկատ, գոնե իմ դեպքում ճիշտ չի լինի, անարդար կլինի այդպեսի պնդում անել, հակառակը ես կասեմ, որ շատերը ասում են վերադարձար, ինչպես է եւալ ու առաջարկում են քեզ ավելի լավ պայմաններ, որ դու գնալուց առաջ նույնիսկ չէիր մտածի այդ մասին։ Ես ինքս հավանաբար որևէ պետական գերատեսչությունում շարունակեմ իմ ծառայությունը պետությանը, որովհետեւ այդպես է եղել նաև գնալուց առաջ, ու ես հասկացել եմ, որ ես չեմ կարողանում ուղղակի ինձ պետության շահից առանձնացնել։ Երբ որ վաղ տարիքում մտնում ես պետական համակարգ, հետո դա դժվարությամբ է քո մեջից դուրս գալիս, ու ամեն խնդրի դու պետության շահի տեսանկյունից ես նայում, գուցե նաև սխալ է, բայց դա արդեն արմատավորվում է մարդու մեջ։ Այնպես որ ես մեկ անգամ եղել շնորհակալություն եմ հայտնում իմ քայլին, անձամբ Տիկին Հակոբյանին, իսկ ձեզ, սիրելի երիտասարդներ, մաղթում եմ, որ հնարավորինս make most of it, ինչպես ասում են, մաքսիմում քաղեք ձեր այդ մեկ կամ ավելի տարվա կրթությունից, աշխատեք, որ այն, ինչ որ սովորում եք,
դնեք հայկական կոնտեքստում, ես ինքս այնպեսի թեմա է վերցրել, որը Հայաստանի համար արդիական կլինի, ու նույնը կարծում եմ, որ ճիշտ կլինի դուք անեք, որովհետև այն գիտելիքը, որ ստանալու եք, ինչ որ ձևով արդիական լինի նաև Հայաստանի կոնտեքստում։ Շնորհակալ եմ բոլորից։